Հուսիկ վարդապետ Մովսիսյան Միաբան մայր աթորո սրբո էջմիածնի Հայաստանյայց առաքելական Սուրբ եկեղեցվո պատմություն Երրորդ գլուխ 10-րդ Խաչիկ երկրորդ կաթողիկոս Կայս էր պահանջը Պետրոս կաթողիկոսի կայից մասին Խաչիկի դիմադրությունն ու իր դիպահոչ լինելը Կաթողիկոսարանի հարկի տակ ընկնելը և հույն կաթողիկոս ու իշխան կարգելու ջանքը Կրոնի միության խնդիրը և Գագիկ թագավորի նախանձախնդրությունը Կրոնական հալածանք Խաչիկի դարձը թավբլուր և մահը Հունած ջանքը կործանել նաև կաթողիկոսությունը Ծամնդավի առաջի ժողով և Գրիգոր II ընտրությունը Գրիգորի աստանդական շրջելը Գեորգ Լոռեցու կաթողիկոսությունը Սև լերան առաջի ժողովը և Գեորգի գահընկեց լինելը Փիլարտոս հայ Հոռոմ բռնավոր և գետադարձի քերորդի Սարգիս վարդապետի կաթողիկոսացումն Հոնիում Գրիգոր II անիում և Բարսեղի տեղակալությունը Գրիգոր II Սեավ լեռան Պոլիս, Հռոմ, Երուսաղեմ և Եգիպտոս գնալը և եգիպտահայոց առաջնորդ կարգելը Բարսեղ Թեոդորոս և Պողոս կաթողիկոսունք Բարսեղի գործերը Գրիգոր II մահը և Բարսեղի ու Գող Վասիլ կոչեցյալ իշխանի խնամակալությունը Գրիգոր II Գրիգոր և Ներսես քերորդյաց վրա Բարսեղի մահը և Գրիգոր III ընտրությունը Գրիգոր II երկասիրությունները Պետրոս առաջին 1058 թվականին հաջորդեց անիում յուր քերորդին և տեղակալն Խաչիկ II Տուկից կայսրը հաջորդելով յուր հորը սկսեց հայերին շատ նեղել Գրավեց վախճանած Պետրոս գետադարձ կաթողիկոսի գյուղերն ու ագարակները և Խաչիկից պահանջում էր հանգուցյալ հայրապետի գույքը որ կարծում էր շատ մեծ լինելը համարելով թե Բագրատունի հարստության գանձերը Գագիկի Պոլիս տարագրելուց հետո կաթողիկոսարանին հանձնած կլինի Տուկից այս անտեղի պահանջի համար Պոլիս տարավ Խաչիկ II կաթողիկոսին և երբ տեսավ թե Խաչիկ բացեիբաց հրաժարվում է յուր պահանջը կատարելուց ապացուցանելով որ այդպիսի գանձ իրեն հանձնված չէ եղել կայսրը բարկացած կաթողիկոսարանը յուրաքանչյուր տարի վճարելու որոշյալ քանակությամբ հարկի տակ դրեց և սպառնացավ հույն կաթողիկոս և իշխան կարգել Կյուրապաղատության և կաթողիկոսության հույն թեկնածուներից մեկը նույն օրը ծանր հիվանդացավ, իսկ մյուսը մեռավ Այսպիսով Աստված յուր եկեղեցին այս տեսակ ապօրեն բռնաբարությունից ազատեց Հունած կայսրությունն անիրավությամբ գրաված Հայաստան աշխարհը փոխանակ պաշտպանելու և օրինավոր հարկ ստանալու Սկյութացված և պարսից ասպատակությունների կոխան էր թողել և ապօրինաբար հարկի տակ էր դնում այն կաթողիկոսարանը որ ազատ էր մահմեդական ու կռապաշտ բարբարոսների ժամանակ Սրանով չբավականացավ այդ կայսրության գահակալ Տուկից այլ սկսեց հայերին հույն դարձնելու համար ջանահնար լինել Ուստի կրոնական խնդիրների խորհրդածության համար փոխանակ հոգևորական ներկայացուցիչներին դիմելու ձեռք առավ փոքր հայոց իշխաններին կանչեց յուր մոտ Սենեքերիմ թագավորի Ատովմ և Ապուսահլ որդիներին որոնք իմանալով կայսրի նպատակը
հետներն առան գիտնական կարծեցյալ ոմն Հակոբ վարդապետի։ Հակոբ մարդահաճության համար ընդունեց կայսրի առաջարկությունը և ի դիմաց բոլոր հայոց ստորագրություն տվեց հունադավան լինելու։ Այս ստորագրության վրա հիմնված, երբ կայսրը առաջարկեց արքայազն Ատոմ և Ապուսահլ իշխաններին նորից հունական ծեսով մկրտվել, նրանք հրաժարվեցին։ Այս կրոնական տագնապը շարունակվում էր, երբ հայ իշխանների հրավիրմամբ Գագիկ բացակայությունից դառնալով պոլիս ներկայացավ կայսրին և ապացուցանելով Հակոբ վարդապետի ինքնին առանց ազգի հաճության տված թղթի ապօրինությունը, առավ և պատռեց, խոստացավ և գրեց մի դավանաբանական թուղթ հայաստանյան եկեղեցու ուղղափառության համար և կայսրի հաճությամբ Սուրբ Սոֆիայի եկեղեցում ժողոված հույն կղերի առաջ կարդաց և իմաստությամբ ու հմտությամբ պաշտպանեց յուր ստանձնած գործը, մանավանդ ըստ ծիսական մասին, որ եկեղեցու ազգայնության առհավատչյան է, ապացուցեց հունած պահանջի անտեղությունը, հունած, որ հայ հողին տիրանալուց հետո կամենում էին հայ հոգուն ևս տիրանալ։ Կրոնական վեճերը արքունիքից և կենտրոնից փոխանցվեցին գավառները, և ատելությունը հայի ու հույնի մեջ այն աստիճան սաստկացավ, որ սկսեցին միմյանց գանահարել, հարստահարել և տանջել։ Իբրև ատելության օրինակ իմիջիայլոց կարելի է համարել այս երկու դեպքը։ Անեցի ոմն Գեորգ, չիմանալով հունած բարքը, ազատ շրջում էր Անտիոք քաղաքում։ Հույները իմանալով, որ նա հայ է, բռնեցին, մորուքը կտրեցին և արտաքսեցին, իսկ Գեորգ վարձեց 500 թուրք և ի վրեժ իրեն հասցրած անարգանացը Անտիոք գավառում շատ ավաններ ավերակ դարձրեց, 10 և 2 գյուղեր այրեց և 60 հույներ կալանավորելով Անտիոքի դռան մոտ սպանեց ասելով. «Ես եմ Անեցի Գեորգը, որի մորուքը կտրեցիք, առեք ձեր աշխատանքի վարձը»։ Մի անգամ էլ 70 հոգի հայեր քարավանով հասած Անտիոք քաղաքը, որովհետև բարեկենդանի օրերն էին, սկսեցին հրապարակում բացօթյա ուրախություն անել։ Հույները երբ տեսան այս, դիմեցին նրանց վրա, սկսեցին արհամարհել, անարգել և հոխորտալ։ Հայերը համբերությունից դուրս եկած, հարձակվեցին նրանց վրա և բրերով մեծամեծ հարվածներ տալուց հետո մի քանիսին ևս սպանելով հալածեցին մինչև Տեղվույն Սուրբ Պետրոսի եկեղեցին։ Քահանայք խաչ ավետարան Իձեռին հազիվ կարողացան մեղմել հայերի արդարացի զայրույթը։ Այս կրոնական պայքարից հետո Գագիկի և Ատոմ արծրունու խնդրանած զիջանելով, 3-ամյա արգելանքից հետո կայսրը Խաչիկ II կաթողիկոսին թույլ տվեց ոչ թե անի, այլ Փոքր Հայոց Ջահան գավառի Թավբլուր ավանը վերադառնալ, ուր և Խաչիկ լսելով Հայաստան երկրի ավերը, անվոք կոտորածը և հույներից կրած տառապանքը, անհնարին տրտմությունից հիվանդացավ և վախճանվեց 1065 թվականին, 6-ամյա կաթողիկոսությունից հետո, որից մեծ մասը վտարանդության մեջ անցկացրեց մեծամեծ նեղություններով։ Խաչիկ II կաթողիկոսի մահից հետո մի տարի հայրապետական աթոռը թափուր մնաց։ Կաթողիկոսի ընտրությունը հետաձգում էին։ Հույները, որպեսզի անառաջնորդ հայերին շուտով կարողանան հունադավան դարձնել, հուսք ուրեմն Աբասյան Գագիկ թագավորի դստեր Մարիամ թագուհու թախարձանքին զիջանելով, կայսրուհին նոր հայրապետի ընտրության հրաման առավ կայսրից։ Այս թույլտվությունից հետո Աբասյան Գագիկ, որ Կարսից վտարանդի ծամնդավում էր կենում, բազմաթիվ եպիսկոպոսների և վարդապետների ներկայությամբ 1065 թվականին գումարեց ծամնդավի առաջի ժողովը,
ուր կաթողիկոս ընտրվեց Գրիգոր Մագիստրոսի Վահրամ որդին, որ դքսության տիտղոսով յուր հորը հաջորդելուց ու ամուսնանալուց հետո կամովին անապատ էր քաշվել և կրոնական կյանք էր վարում։ Վահրամ 1066 թվականին ապրիլ ամսում ծամնդավի մեջ կաթողիկոսության սուրբ օծումը ընդունեց և Գրիգոր II կոչվեց։ Գրիգոր II վարժ հունական դպրության և հմուտ արտաքին ու սուրբ գրոց, հունարենից և ասորերենից թարգմանեց տոնելի սրբերի վկայությունը և կոչվեց վկայասեր։ Գրիգոր II վկայասեր, երբ զբաղված էր գրոց թարգմանությամբ, վանորենից շինությամբ, ուր բարեկարգությամբ և յուր հոտի հոգևոր պիտոյից հոգացողությամբ, տեսնելով դարձյալ ավեր և կոտորած հունած և պարսից կողմից, ի սիրտ և ի հոգի վշտացած, յուր ատենադպիր Գեորգ Լոռեցուն ըստ ցանկության հայ իշխանած, թավ բլուրում օծեց կաթողիկոս և ինքը առանձնացավ Սև լեռան Մենաստանը։ Գեորգ Լոռեցի տեսնելով, որ ժողովուրդը դիմում է առանձնացյալ վկայասերին, իբրև մեծ հայրապետի, մեծամեծ շփոթություններ հարուցանելով մինչև կամենում էր ժողովով կարգընկեց անել նրան։ Իշխաններն ու մեծամեծները շփոթությանց առաջքը առնելու համար վկայասերի գահերեցությամբ 1077 թվականին Սև լեռան առաջին ժողովը գումարելով, գահընկեց արին իրեն Գևորգ Լոռեցուն և ուղարկեցին Տարսոն, ուր և վախճանվեց, իսկ վկայասերն Գրիգոր բնակվեց Մուրտառասուն կոչված տեղը։ Վկայասերը ոմն Փիլատրոս հայ Հռոմ բռնակալից Տարոնի իշխան Թորնիկ Մամիկոնյանի մոտ որպես հրավիրվակ ուղարկվեց, բայց երբ այս պատգամավորությունը անհաջող անցավ, Փիլատրոս հարձակվեց Թորնիկի վրա և սաստիկ ջարդ կրելով հետ դարձավ Թավբլուր, կանչեց իր մոտ վկայասերին, որ մերժեց հրավերը և առ երկյուղիվ ուղարկելով հայրապետական գավազանն ու քողը առաջարկեց Պետրոս Գետադարձի քերորդի Սարգիս վարդապետին կաթողիկոսացնել, և Փիլատոս Ջահան գավառի Հոնի քաղաքում ժողով կազմելով, Սարգիսին 1073 թվականին կաթողիկոս օծել տվեց Հոնիում։ Վկայասեր կասկածելով Փիլարտոսից, եկավ անի, ուր մի քանի ամիս կենալուց հետո յուր քերորդի Բարսեղ եպիսկոպոսին տեղակալ կարգեց, գնաց Սև լեռը, այցելեց Պոլիս, Հռոմ և Երուսաղեմ, ուր Փրկչի տնօրինական տեղերին երկրպագելուց հետո գնաց Եգիպտոս, մի տարի կացավ այնտեղ, Մեմփիս քաղաքի հայոց վրա յուր քերորդի Գրիգորիսին եպիսկոպոս ձեռնադրեց, հետո տեղվույն թագավորից մեծամեծ պատիվներ ստացավ և վերադարձավ ու առանձնացավ Սև լեռան արեգի վանքում, խստակրոն կյանքով սուրբ գրոց ընթերցման և թարգմանության պարապելով։ Այս ժամանակները վախճանվեց Հոնիում Սարգիս կաթողիկոսը և հաջորդեց Թեոդորոս կամ Թորոս քաղցրաձայն Ալելույա երգելու համար ալախոսիկ կոչեցյալը։ Սրա օրով հունական ատելությունը սկսեց նորից սաստկանալ մինչև այն աստիճան, որ Գրիգոր վկայասերի եղբայր Վասակին սպանեցին Անտիոքում, նախանձելով, որ նա հայ լինելով այնպիսի մեծ պատվի է հասել։ Մի հույն աբեղայի նենգության զոհ գնաց նաև շիրակացի Վեստ Խաչատուր իշխանը, որին հույն աբեղան խեղդեց նրա քնած ժամանակ բարձր բերանին դնելով։ Բագրատունյաց և արծրունյաց հարստության անկումից հետո փոքր Հայք և հատկապես Կիլիկիայի կողմերը հայ իշխանների և մեծամեծների ապաստարանը դարձան։ Այն տեղերն էին ապաստանել արծրունյաց արքայազն իշխանները՝ Խաչիկ Վասպուրականի թոռն,
Ապլխարիպ իշխանը, որ Տարսոնի և Մամեստիո տեր կարգվելուց կայսրից, նորոգեց Լամբրոն, ուր տեղի բնակության կալավ Արցախու մի մասի իշխան Օշին։ Յուր երկրից վտարանդի Պոլիս գնալուց և այնտեղից Կիլիկիա վերադառնալուց հետո։ Փոքր հայքում վտարանդի շրջում էր Գագիկ վատաբախտ վերջին թագավորը Բագրատունյաց, որը լսելով, թե Կեսարիայի մետրոպոլիտը առ կրոնական ատելության, որ առ հայս յուր շան անունը Արմեն էր դրել, Կեսարիայում պատահելիս գնաց նրա մոտ, ստուգելուց հետո մետրոպոլիտին չարաչար և անարգական մահվամբ սպանեց և ինքն սպանվեց հույներից։ Հունական ատելությունը ևս առավել ճարակ էր գտնում մանավանդ նրանով, որ օրինավոր կաթողիկոսն Գրիգոր Վկայասեր փոխանակ իր հոտը կառավարելու կրոնավորական կյանք էր վարում։ Յուր հավանությամբ կարգված կաթողիկոսները, որպիսիք էին Սարգիս և Թեոդորոս կամ Թորոս, հակաթոռ և ապօրինի նկատվելով չունեին հարկավոր ազդեցությունը եկեղեցու բարոյական շինության համար։ Անեծիկ պահանջում էին Վկայասերից կամ գալ անի և վարել կաթողիկոսական իշխանությունը կամ թույլ տալ յուր տեղակալ Բարսեղին, որ օծվի կաթողիկոս, և առ այս ստանալով Վկայասերի հաճությունը, աղվանից Ստեփանոս կաթողիկոսի ներկայությամբ օծեցին Բարսեղին։ Փիլարտոս տեսնելով, որ Թեոդորոս չէ կամենում հայրապետական աթոռը բլուրից մարաշ փոխադրել, ինքնակամ ոմն Պողոս վարդապետին կաթողիկոս օծել տվեց։ Այսպիսով, մի հայրապետական աթոռ անվամբ հայրապետ են կոչվում միևնույն ժամանակ Գրիգոր Վկայասեր, Թեոդորոս և Պողոս Կիլիկիայում և նրա շրջակայքում, իսկ Բարսեղ անիում, այս կաթողիկոս կոչվածների մեջ, որովհետև Գրիգոր Վկայասեր կամովին հրաժարված էր, օրինական կաթողիկոս անվով Բարսեղը կարող էր համարվել, և տեսնելով հայ ժողովրդի տառապանքը պարսիկների երեսից, բազմաթիվ եպիսկոպոսներով գնաց Պարսից Մելիք-Շահ թագավորի մոտ և առանձին հրովարտակ ստացավ ժողովրդի անդորրության և հարկած թեթևության համար։ Մելիք-Շահ Բարսեղ կաթողիկոսին պատվեց իրավունք տալով ձողաբարձ խաչադրոշով շրջել և ազատորեն յուր եկեղեցվո գործերը տնօրինել։ Բարսեղ վերադառնալով անի անցնում է դեպի Փոքր Հայք, իշխանությունից ձգում է Թեոդորոս և Պողոս կաթողիկոսներին, յուր այցելության ժամանակ հրապուրվելով մի երիտասարդ Ստեփանոս անուն աբեղայի քարոզությամբ, որի վրա շատ գանգատներ կային, փոխանակ նրա վրա եղած ամբաստանության միտ դարձնելով պատժելու, վարձատրությամբ պարգևում է յուր ձեռքի գավազանն ու մատանին, կարգելով շուղր անապատի վանահայր։ Յուր այցելությունները շարունակելով Բարսեղ վերադառնում է անի։ Վախճանում են Թեոդորոս և Պողոս ապօրինի կաթողիկոսները, իսկ Գրիգոր Վկայասեր նորից Երուսաղեմ գնալուց հետո Քեսուն գավառի Կարմիր վանքումն է բնակություն հաստատում, և յուր ծերության վերջին օրերին, լսելով, որ Բարսեղ կաթողիկոս այցելությամբ նորից հասել է Միջագետք, նրան և Գող Վասիլ իշխանին կանչում է իր մոտ և նրանց խնամքին է հանձնում Ապիրատ իշխանի Գրիգոր և Ներսես որդիները, որ յուր քրոջ որդիներն էին, խնդրելով կրթել բարեպաշտությամբ և իմաստությամբ։ Բարսեղ կաթողիկոս և Գող Վասիլ այս մանուկներին, որոնց ընկերանում են Սարգիս Շնորհալի և Իգնատիոս Մեկնիչ Ղուկասի Սուրբ Ավետարանի, հանձնում են Ստեփանոս վարդապետին։ Գրիգոր Վկայասերի, բացի սրբոց վկայաբանությունից, գրավոր նշանավոր երկարասիրություններն են «Պատմություն Վարուց Ոսկեբերանի», թարգմանություն Պրոկղի Ներբողի առ Հովհան Ոսկեբերան և այլն։ Բարսեղ կաթողիկոսը Քեսունից երբ կամենում է Երուսաղեմ գնալ բազմաթիվ ուղեկիցներով,
Վարդահեր ավանում ժամերգություն կատարելիս տանիքը փուլ եկավ և իրեն սաստիկ վտանգված տեսնելով պատվիրեց շուտով Սև լեռը հասցնել, և դեռ չվախճանված հայրապետական քողը և գավազանը հանձնելով Գրիգոր Վկայասերի քրոջ որդի և յուր խնամոց հանձնված Գրիգորին, պատվիրեց նրան յուր տեղ կաթողիկոս օծել, և այսպես 30-ամյա կաթողիկոսությունից հետո վախճանվեց։ Վերջ երրորդ շրջանի 10-րդ գլխին։